Սիրահարվել քիչներ միշտ է փորձում ես պալմաների տակ ուզում եմ խոսեմ հայրենիքի փրկության մասին հիշում եմ հայրենիքս եւ կարոտունում թեպետ 3 անդիմության հանրահավաքին շատ ու շատ բաղադրատոմսեր հնչեց հայրենիքը փրկելու ես արդեն հանգիստ եմ այդ առումով եւ այնուհետեւ հանրահավաքից հետո Ղարաբաղի դրոշը կանգնեցրեցին հրապարակում Ֆրանսիայի հրապարակում հնչեցին շատ ու շատ այսպես հայրենասիրական մտքեր ես էլ ունեմ մի քանի միտք Ղարաբաղը փրկելու եւ ընդհանրապես մեր հայրենիքը փրկելու մասին ուզում դեզ հետ կիսվեմ ու կետո կոմենտեր կգրեք դեռ ավելի գրանցվեք ալիքիս որպեսզի այսպես մեր համախոհները շատանան օրինակ միշտ մտածել եմ ինչու համար մեր երկրորդ նախագահան որը ցավոք ներկա չէր միտինգին առողջական խնդիրների պատճառով եւ երրորդ նախագահան որը ներկա էր միտինգին չեն հավաքում իրենց ռեսուրսը եւ չեն գնում Ղարաբաղ պատկերացնում եք Ղարաբաղցիների ոգևորությունը չէ որ նրանք այնտեղ շատ մեծ հեղինակություն են վայելում չէ որ այդքան բան են արել Ղարաբաղի համար բանակ են ստեղծել, պատերազմ են հաղթել, ի վերջո այդ դիշովկեքի նման չեն։ Հա։ Բայց կարտեստը, ասենք, բացի այդտեղ Երևանում միտինգներ անելուց, այլ ոչինչ չի արում։ Կարտեստը, ասենք, ծնվել է մենակ դրա համար, որ որպեսզի մեզ, ինչպես ասած, ապացուցեն, որ Նիկոլեն Դավաճան է։ Հա։ Հետո այս դայ միշտ մտածում ասենք հետո չէ որ այդքան ռեսուրս այդքան փող այդքան կապես կարելի է օգտագործել ի օգուտ հայրենիքի ի օգուտ նույն Ղարաբաղի բարեւ հա լավ եմ անում հետևորդներից հետ եմ խոսում հա Հեսա կպրծնեմ, հեսա ստեից աստելու եմ ու աչեք հաչալու վրես։ Ծանոցներ են, կներեք էլի մի քիչ դերը խոսեմ։ Հա։ Հա։ Գիտեք հեսա որ կոմենտները գրեմ։ Եթե սամպաման կասեմ թե ինչի մասն են գրել։ Հա։ Ինչպես է կարելի շաուրակեմ։ Տեսյուն։ Շատ հաճելի է, շատ հաճելի է, տեսյուն։ Ներեցեք էլի։ Ստեի բնակիչներն են տես։ Շները։ Հա։ Այ եթե ասենք պատկերացրեք գնայիք այնտեղ շատ հաստատ էլի գնում եմ եթե գնայիք այնտեղ շատ մեծ օգուտ տված կլինեք մանավանդ տեսնոնակ ասում են Ռոբերտ Քոչյանը Պուտինի ընկերն է պատկերացրեք մեկ երկու ընկերով կնստեին հազար անգամ ավելի շատ բան կպայմանավորվեն քան էսի հա այդքան կապեր այդքան հարգանք այդքան փող այդքան ռեսուրս իզուր տեղը վատնվում է եւ ասենց ամեն անգամ ժողովուրդ հավաքվում է ու բացի դա էլ միտինգին աղի Ղարաբաղցի կար ես հասկանում եմ իհարկե որ լավ կյանքի չի որ այդ մարդիկ եկել են այստեղ բայց համոզված եմ նրանից շատերը Ստեփանակերտում կարող էին տեղ գտնել դա լավ ամեն մեկ ապրում է այնտեղ որտեղ որ նա համարում եմ որ պիտի ապրի։ Ի վերջո ընդհանուր հայրենիք է, ով ոնց ուզում ապրում է։ Է որտեղ ուզում ապրում է։ Իսկ հիմա այսինչ լրջանանք։ Թույլ տվեք մի այսպիսի կարծիք հայտնել, որ ընդդիմությունը գիտի գոնե գիտակցում, հա, այդ նույն մարդիկ, որ հավաքվել են հրապարակում, որ այս մեր իշխանությունը իրանք են բերել։ Եթե մենք չունենայինք այդ սարսափելի ընդդիմություն, մենք երբեք սրանց չէինք ընտրի, վերընտրի, այն էլ պատերազմից հետո։ Մեկը ես։ Գոնե կգնայի ընտրության։
Գոնե ինչ որ մեկին մեջներից կտրեի, հազարատ կուսակցություն կար, ծանր ու թեթև կանեինք, բայց հենց որ պարոն Քոչարյանը հավաքեց, ասենք ինչպես մեծ միտինգ, որ 90% իհարկե Ղարաբաղցիներն են, մեր հանրակիցներն են, որոնք որ ասեմ ոչ լավ կյանքից եկել ասել են ստեղ, մարդիկ ուղղակի վախեցան, վախեցան եւ գնացին ընտրեցին սրանց. Ինչպես ինչպես սրանք, այդպես մեր նոր ընտիր իշխանությունը հներից դարձեց քաղաքական գործիչ, անենց էլ այդ քաղաքական գործիչները զորով բերեցին սրանց. Պատկերացնում եք, եթե դուք չլինեիք սիրելի ընդդիմություն, եթե դուք չլինեիք վաղուց արդեն ինչո՞ւ մի ընդդիմություն կձևավորվեր, եւ միգուցե մենք չունենայինք այս խայտառակ, այսպես ասած, այս իշխանությունը, որը ոչ մի պետական ինստիտուտ չի կարողանում աշխատացնի, հա, որը ոչ կարող պայմանավորվի, որը եւ այլն եւ այլն եւ այլն, մեկ-մեկ ասենք չքրվեմ, սա որը քրվում եք դուք, իմ գործը վերցրել եք, այ եթե չլինեիք, միգուցե մենք ունենայինք քաղաքական այլ ինչ որ մի պատկեր այսօր, բայց քանի դուք կաք, քանի դուք հավաքում եք, մեկը մի քիչ հիվանդ է, երկար հաշվում է, սենց անում էր, հա, դե ես եթե լայք ալինեի լոսում ապրեի, ես էլ տես կհաչայի, վերջով բան ցուրտ երկրի կենթանիա, հա, մեր դառնանք մեր ոչխարներին, մեր այսպես ասած, այսպես կոչված ընդդիմությունը, ընդդիմության մեղքը եւ հանցագործությունը, չասեմ ոչ թե այնա, որ պատերազմի ժամանակ գնում էիք զինվորներին ասում էիք, այս հողը ծախած է, հետ քաշվեք ձեր գեներալները, մեղավորեն ոչ թե նրա համար, որ բանկեք էիք կախում պրիբորների տեղը, հա, բաներին, սահմաններին, մեղավոր եք ոչ միայն նրա համար, որ դղյակներ եք ձեզ սարքել զինվորի հաշվին, չէ, հետ իմորացանք, մեկա սրանք ոչ մի բան չեն կարող ապացուցեն ձեր վրա, ոչ ինչ չեն ապացուցելու, ինձ նման է շեշ, ինչ որ մի երկու մարդ պետի խոսա, հաճայ ես էլ այսօր կան վաղը չկամ, դուք վայելելու եք, չէ, դուք դրա համար չեք մեղավոր, դուք մեղավոր եք դրա համար, որ իմ երկրում չի ստեղծվում ընդդիմություն, լուրջ, նորմալ, ինստիտուցիոնալ ընդդիմություն, որը կլինի ոչ թե ընդդեմ, այլ հանուն, այլ եթե դուք հանուն եք իրականում, իսկապես լրջանանք հիմա, եթե դուք իրականում հանուն եք, ապա գնացեք Ղարաբաղ, ձեզ գլխի վրա կընդունեն, պարզ է, չէ՞ որ դուք հազար անգամ ավելի լավ ռուսի հետ կպայմանվեք, քան թե սրանք, էլի պալմաները տեսա մի անգամից, այդպես ասաց հայրենիք սիշեցի, դե լավ, ինչ արած, ես կարող ավարտենք, գրանցվեք ալիքիս, ես ես իհարկե ինչպես միշտ ցանկանում բարձր տրամադրություն եւ առողջություն, աստված ձեզ հետ, կապրենք, տեսնենք սիրելի հետևորդներ, Վիբետ օնլայն կազինոյում հաջող միամսյակ է եկել։ Մարտի 8-ից ապրիլի 7-ը հաջողակը տալիս է։ 3 Land Rover Sport, 15, 10 և 5 միլիոններ, iPhone 13-ներ և բոնուսներ, շահեք միլիոններ ամենօրյա խաղարկություններով։ Իսկ որական ունեք 2 անվճար պտույտ։ Վիբետ, հաղացեք աճուկի համար։